Եթերում երկերկոցն է, առաջին ալիքի նոր եթերաշրջանում երկերկոց հեռուստանախագիծը սկսում է իր մեկնարկը մեծ անակնկալով։ Հենց այս շաբաթ մենք սկսում ենք երկերկոց նոր ձայներ հեռուստամրցույթը։ Մենք փնտրում ենք նոր ձայներ, 500-ից ավելի հայտ եւ առաջին փուլ անցած 80 մասնակից, 80 նոր ձայն, 80 տաղանդավոր կատարող, ովքեր կդառնան երկերկոց մեծ ընտանիքի նոր անդամները եւ նոր ձայները։ Բարի գալուստ երկերկոց, մենք սկսում ենք։ Կինոյի համար երգ կամ երաժշտություն գրում են տարբեր եղանակներով։ Օրինակ կան ռեժիսորներ, որոնք նկարահանում, ավարտում են ֆիլմը, հետո միայն դիմում կոմպոզիտորին գրելու մեղեդին։ Կան նաև այնպիսիք, որոնք կոմպոզիտորին ընդամենը մի քանի նկարահանված կադր են ցույց տալիս կամ տալիս են ամբողջ սցենարը կարդալու։ Աշխատանքային սխեմաները տարբեր են, բայց կարևորն այն է, որ ռեժիսորի եւ երաժշտության հեղինակի երաժշտական ընկալումները համընկնեն։ Այլապես տեղի է ունենում սուր բախում նրանց միջև, որտեղ իհարկե հաղթում է ֆիլմի ստեղծագործական հրամանատարը, ռեժիսորը։ Իր հուշերում Արամ Խաչատրյանը պատմում էր, թե ինչ տարապանքներ էր կրել այդ անհամաձայնություններից եւ երբեմն պարզապես հրաժարվել է շարունակել աշխատանքը։ Բայց կա մի նրբություն, որ եթե հաշվի են առնում ռեժիսորները, լավ արդյունք է լինում։ Դա այն իրողության գիտակցումն է, որ կինոմեղեդի կամ կինոերկ գրողը նույնպես յուրօրինակ կոմպոզիտոր է, որը միմյանց է միացնում ֆիլմի ծրված օղակները եւ հոգեկան անտեսանելի ապրումները։ Եվ տաղանդավոր կոմպոզիտորն ասում է տաղանդավոր ռեժիսորին. «Եթե վստահում ես ինձ, ուրեմն մի խանգարիր»։ Երևի հենց այդպես է ասել Նինո Ռոտան Ֆրանսիս Կոպոլային կնքահայրը ֆիլմի համար հանրահայտ կինոմեղեդին գրելուց առաջ։ Կինո երգեր եւ կինո մեղեդիներ։ Այո, այս թողարկումը մենք նվիրում ենք հայկական կինոյի 100-ամյակին։ Պատկերացնում եք 100 տարի առաջ 20-րդ դարի մեծագույն գյուտը հասավ Հայաստան ու մենք սկսեցինք ժապավենին հանձնել ժամանակը։ Առաջին հնչյունային ֆիլմը Պեպոն է։ Ֆիլմի երաժշտության հեղինակը Արամ Խաչատրյանն է։ Երգը, որը կհնչի, դժվար է համարել իմ սերնդի կամ առավել եւս ավելի երիտասարդների սիրած հիթերից մեկը։ Բայց ակնհայտ է այն, որ այս երգը ոչ միայն հետաքրքիր է հանճարեղ Արամ Խաչատրյանով, այլև այնպիսի մի վառ ու խճանկարային երևույթով, որ կոչվում է Հին Թիֆլիս։ Այո, խոսքը Պեպո ֆիլմում հնչող ձկնորսի երգի մասին է։ Երգի խոսքերի հեղինակի հարցին մեր նախորդ հաղորդումներում անդրադարձել ենք։ Բարերն իրոք գրել է ոչ թե Չարենցը, ինչպես նախատեսված էր, այլ Կակուլիի դերը կերտած տաղանդավոր դերասան Դավիթ Մալյանը։ Այժմ այս երգով հանդես կգա մի երգիչ, ում հայրենի քաղաքը Թբիլիսին է, եւ Թիֆլիսյան ոգին բոլորից շատ։ Հենց նրան է հարազատ՝ Էրիկ Կարապետյան։ Thank you.
Դամբա ձերքիս աշխատումի Արդան աշխատանք սիմուտում Դամբա ձերքիս աշխատումի Արդան աշխատանք սիմուտում Բայ է մարդում որ աշխարում Խալխի դատած հացնե ուտում Ախի դատաց հացն է ուտով Հարդար մարդու սիրտը Ճակատամիշտ բաց է լինում Վայ է մարդում, որ համձախչում Համել անգուշտ լաց է լինում Վայ է մարդում, որ համձախչում Համել անգուշտ լաց է լինում Դամբա ձերքիս ջուրնի մտում Ձերք սումոտաս թացն է լինում Արդարարում ջուրն իմ թափում Քիրսու դետիս լաց է լինում Արդարարում ջուրն իմ թափում Քիրսու դետիս լաց է լինում Լուսնակը լուս գիշեր խավար Առավոտը բաց է լինում Բայ է մարդում որ աշխարում Խաղի դատած հացն է ուտում Բայ է մարդում որ աշխարում Խաղի դատած Կարծում եմ հասցրել եք դիտել Մոսկվա հայ կինոռեժիսոր Սարիկ Անդրեասյանի ֆիլմը, որը պատմում է 1988-ի Սպիտակի երկրաշարժի մասին։ Երբ լսում եմ ֆիլմի մեղեդին, ամեն անգամ զարմանում եմ, Հայկոն ոնց է կարողացել այս վիթխարի աղետի մասին գրել մի մեղեդի, որտեղ և ցավ կա, և լույս, ու չգիտես որն է ավելի շատ։ Հայկոն ինքն էլ այդպիսին էր, տխուր պայծառություն կար նրա ժպիտի մեջ և հրաշալի մեղեդիներում ու երգերում։ Այս մեղեդին հիմա կլսենք մեր նվագախմբի կատարմամբ։
2009 թվականին հանրայինի եթերում ցուցադրվեց Հրաչ Քեշիշյանի 3 ընկեր բազմասերիանոց ֆիլմը։ Այս պատմության գրական հիմքը գերմանացի գրող Էրիխ Մարիա Ռեմարկի համանուն վեպն է։ Սա պատմություն է 3 ընկերների մասին, որոնց միավորում է անցյալն ու անսահման նվիրվածությունը։ Մարդիկ, ովքեր անցել են պատերազմի փորձություններով, չեն կարող խուսափել անցյալի ուրվականներից։ Պատերազմի հիշողություններն անընդհատ տանջում են գլխավոր հերոսին։ Հաղցած մանկությունը սիրելիի հիվանդության պատճառ է դարձել։ Բայց զինվորական եղբայրությունն է, որ միավորեց 3 ընկերներին։ Ֆիլմի մայր երգը կոչվում է «Օրերի հետ»։ Խոսքերի հեղինակը Անիտա Հախվերդյանն է։ Երաժշտությունը գրել է լուսահոգի Արթուր Գրիգորյանը։ Լսենք նարայի։ Oh,
Ցաղկելը ցաղկել ու լինել գոգողի Բայց միևնույն է ես ընտրում եմ երկելը ցաղկել ու լինել գոգողի Բայց միևնույն է ես ընտրում եմ երկելը ցաղկել ու լինել գոգողի Գեորգի Դանիելյայի այս ֆիլմը մեզ հարազատ է նախև առաջ մեր Ֆրունզիկի Մհեր Մկրտչյանի փայլուն ներկայությամբ։ Միմինո ֆիլմից շատ դրվագներ ենք հիշում։ Ոմանք նույնիսկ անգիր ասում են բազում երկխոսություններ։ Հիշում ենք նաև այս կինոնկարի Չիտո Գվրիտո երգն ու մեղեդի։ Ի դեպ, եթե ուշադրություն դարձրիք, ես ասացի Չիտո Գվրիտո եւ ոչ թե Չիտո Գրիտո, ինչպես շատերին է թվում։ Վրացերեն բառն այդպես է հնչում, որը նշանակում է փոքրիկ ճնճղուկ։ Խոսքերի հեղինակը Պյոտր Գրուզինսկին է։ Իսկ երաժշտությունը գրել է կոմպոզիտոր Գիա Կանչելին։ Որքան հիշում եմ այս երգը երկերկոցում հնչում է երկրորդ անգամ։ Տեսնենք ինչպիսին է վրացական փոքրիկ ճնճղուկը հայ երգչուհի Անժելա Բարխուդարյանի մեկնաբանությամբ։ Zambachis peri Tu meu che squeri tu seu di ano mai zamperi Mera mam gherep spot le bisut qua la gacho speri Alba sim gera tu da manat vem skoda met veri Chito grito chito margarito da Chito grito chito margarito Շատ ֆիլմեր հիացնում են, կան նաև այնպիսիք, որոնք ցնցում են։
ապշեցնում են, բայց քիչ են այն խորապես մարդկային ֆիլմերը, որոնք հուզում են, տակն ու վրա են անում հոգիդ։ Այդպիսին է Անրի Վերնոյի, մեր ֆրանսահայ հայրենակից Աշոտ Մաղաքյանի «Մայրիկ» ֆիլմը։ Իր ժողովրդի կրած մեծագույն արհավիրքի մասին նա պատմում է կենտրոնում պահելով Կլաուդիա Կարդինալեի կերտած հայ կնոջ հայ մոր կերպարը։ Մեծ դերասանուհին համոզում է մեզ այն ճշմարտության մեջ, որ մարդուն մոր հետ կապող պորտալարը կտրվում է երկու անգամ. Առաջին անգամ, երբ ծնվում է, և երկրորդ անգամ, երբ կորցնում է մորը։ Ժան-Կլոդ Պետին է գրել ֆիլմի մեղեդին, որն ուղեկցվում է մեղմ դուդուկով։ Ավելի ուշ այս մեղեդին դառնում է երգ, որը մեծ ներշնչանքով կատարում է հայի և կորսիկուհու զավակ Պատրիկ Ֆիորին, որի իսկական անունն է Պատրիկ Ժան-Ֆրանսուա Շուշանյան։ Երգը մեզանում հայտնի է դառնում ոչ թե Հայաստանի լեռներ, ինչպես բնագրում է, այլ հայոց լեռներում ձևով, ինչը հավանաբար Հովհաննես Թումանյանի համանուն բանաստեղծության ազդեցության արդյունքն է։ Երաժշտությունը Ժան-Կլոդ Պետի, «Հայոց լեռներում», ուր մեզ կտեղափոխի Սյուզաննա Մելքոնյան։ Quelques enfants, les femmes se souviennent de ce monde. La vie des familles d'Arménie, où les douleurs de la terre se racontent les nuits. C'est le temps, tout le monde annonce, toutes les cloches sont, chaque jour est une danse, à Zadita le sang, et se frère aussi, soudain un homme se rapprochait, se lèverait et lui dit, va danser, sois les courses de nuage. Sur du bébé.
les enfants jouaient dans où tout est vert et fleuri. ՀԱԶԱՐ 1979-թվականին նկարահանված այս ֆիլմը Ֆրունզե Դովլասյանը ստեղծել է Շահեն Թաթիկյանի համանուն «Ապրեցեք երկար» սցենարով։ Այս պատմության դրամատիզմը պահանջում էր համարժեք ու ներդաշնակ երգ, որպես ֆիլմում հնչող երգ ռեժիսորը ընտրեց «Իմ անուշ տավիղ» երգը, խոսք Վահան Հարությունյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, երգում է Անահիտ Շահբազյանը։
Հանրահայտ տղամարդիկ ֆիլմի մեղեդին գրել է կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը։ Այն հաճախ հնչում է նաև որպես առանձին երաժշտական ստեղծագործություն և կոչվում է Երևան Ռապսոդիա։ Ինչպես խոստովանում է կոմպոզիտորը, սա Երևանին նվիրված ստեղծագործություն է։ Հավանաբար հենց դա է այս երգի ինքնուրույն կյանքով ապրելու գաղտնիքը։ Չէ՞ որ Երևանը միայն ինչ-որ իրադարձությամբ չէ, որ Երևան է, այն ավելին է, քան որևէ իրադարձություն։ Քո կարոտն արցունք հոգում ես, քո աչքերն աստղեր են երկնքում Svar mătnum e Sirtă-s cheze, cheze miște-nciu Կինոյի համար երգ կամ մեղեդի գրող կոմպոզիտորի վիճակն ավելի հեշտ չէ, քան սովորական երկգրողի։ Չէ՞ որ կինո երկգրողը պետք է մուտք գործի մեկ ուրիշ մարդու ստեղծած աշխարհը։ Այդ մեկ ուրիշ մարդը ֆիլմի ռեժիսորն է։ Ավելին, կոմպոզիտորը պետք է տեսնի այն անտեսանելին, որը հնարավոր է արտահայտել միայն երաժշտության լեզվով։ Նա պետք է ճանաչի և ցույց տա ծավալվող իրադարձությունների ոչ թե մակերեսը, այլ խորքը։ Իսկ ինչպես է նրա մեջ ծնվում երաժշտական թեման։
Օրինակ Առնո Բաբաջանյանն ու Միքայել Թարիվերդիևը դժվար է ասել ծայրից ծայր կարդում էին իրենց վստահված ֆիլմերի սցենարները կամ սուրճի բաժակի շուրջ զրուցում դերասանների հետ։ Հազիվ թե, բայց ստեղծում էին փոքրիկ երաժշտական գլուխգործոցներ։ Իսկ թույլ կոմպոզիտորը, եթե անգամ գիշեր ցերեկ ստեղծագործական խմբի հետ սուրճ խմի, փորձի ներշնչվել նրանց մեկնաբանություններից ու պարզաբանումներից, ոչինչ չի փրկի, եթե չունի ամենակարևորը, որը կոչվում է տաղանդ։ Այս հարցում նրան չեն կարող օգնել ոչ միայն ամենալավ սցենարն ու ռեժիսորը, այլև ինքը՝ Նորին Մեծություն Մուսան։ Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ։ Այս երգն առաջին անգամ հնչել է Հենրիկ Մալյանի «Հայրիկ» ֆիլմում, հայ երգի նահապետ Հայրիկ Մուրադյանի կատարմամբ, եւ դարձել է ոչ միայն այս հրաշալի ֆիլմի, այլև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի օրհներգը։ Սա նաեւ ասես հայի հոգու երաժշտական ծածկագիրը լինի, մեր երազանքների մեղեդային խտացումը։ Ռոբերտ Ամիրխանյան, «Երազի իմ երկիր», երգում է Վիգեն Հովսեփյանը։ Երազի իմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր, երազի երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր, ես մի բուրն եմ քո հողի, ես մի ծիլն եմ քո արդի, ես մի թերթն եմ քո ծաղկի հայրենի, երկի։ Ես մի բուրն եմ քո հողի, ես մի ծիլն եմ քո արդի, ես մի թերթն եմ քո ծաղկի հայրենի, երկի։ Երազի երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, արծվաբուն երկիր, իմ պապերն են քեզ շահել, իմ եղբայրքն են քեզ պահել,
կոնեն որդիկ իմ ճահել հայրենի երկի Իմ պապեն են կեզ պահել Իմ եղբայրն են կեզ պահել կոնեն որդիկ իմ ճահել հայրենի երկի Կինոռեժիսոր Հենրիկ Մալյանը ժամանակին ասել է. Բնավ պատահական չէր ոչ Եռանկյունի ֆիլմում օգտագործված Զարթիր Լաո երգի եւ ոչ էլ այդ երգի անմրցակից կատարող երիտասարդ երգիչ Ռուբեն Մաթեոսյանի ընտրությունը։ Մեզ համար բացահայտ խիզախում էր այդ տարիներին այդ երգը հնչեցնելը, բայց մեր նպատակն էր 1965-ին սկսված ազգային զարթոնքը լսելի դարձնել։ Մեզ հիացրեց Ռուբեն Մաթեոսյանն իր տաղանդով։ Իսկ Ռուբեն Մաթեոսյանը հիշում է, որ Հենրիկ Մալյանը խորամանկորեն կինոչինովնիկներին երգի բոլորովին այլ տեքստեր ներկայացրել։ Զարթիր Լաո Ռուզե Դովլացյանի Երևանյան օրերի քրոնիկա ֆիլմում հնչում է մի երգ, որն անկախ իր իսկական անունից կարելի է անվանել Երևանյան սիրո երգ։ Ֆիլմի ռեժիսորը մի առիթով ասել է, որ այդ երգի հեղինակները կարծես դա գրել էին հենց այդ ֆիլմի համար, եւ հենց Խորեն Աբրահամյանի համար, որովհետեւ այդպես անկեղծ սրտով ծաղիկներ կարող էր բերել եւ անկեղծ սրտով սիրո խոսքեր ասել միայն նրա պես տղամարդը եւ միայն այս քաղաքում։ Հետո երգը հնչում է նաեւ մեր ժամանակների կինոյում Մի վախեցիր ում։
Հայրը ֆիլմում եւ Անատոլիական պատմություն ֆիլմում։ Սա էլ այս երգի յուրահատուկ ու գեղեցիկ կինո ճանապարհորդությունն է։ Այն օրվանից երբ գնացիր, պարտեզս է ամայի, պատճառներ ինձ չասացիր, որ իմանայի, չէ որ ես կեզ բերում էի թայ ծաղիկներ, անկեղծ սրտով ասում էի սիրո խոսքեր, ու քնքշոր են շոյում էի քոնուր վարսերը իմ սեր, ինչ որ լիներ պատմում էի, ինչ իմանայի, այն օրվանից, որ գնացիր, կյանքս շատ է դառնացել, ծաղիկներս էլ ինձ հետ էին լացել ու տխրել, սիրելիս թե ընդառնայի քեզ, կասեի սիրուս պես լուրուջ են խոսքերնի սերիմ սեր, արշալույսի կբերեի քեզ անթարամ ծաղիկներ, սրտիս խորքում կպահեի խոր անջին չետքեր, չէ որ ես կեզ բերում էի թար ծաղիկներ, անկեղծ սրտով ասում էի սիրո խոսքեր, ու քնքշոր են շոյում էի քոնուր վարսերը իմ սեր, ինչ որ լիներ պատմում էի, ինչ իմանայի, արշալույսի կբերեի քեզ անթարամ ծաղիկներ, սրտիս խորքում կպահեի այն անջին չետքեր, չէ որ ես կեզ բերում էի թար ծաղիկներ, անկեղծ սրտով ասում էի քնքշոր են շոյում էի քոնուր վարսերը իմ սեր, ինչ որ լիներ պատմում էի, ինչ իմանայի, ինչ իմանայի, I'm
Շնորհակալություն։ Մասնագետները Արտավարդ Փելեշյանի ֆիլմերը համեմատել են երաժշտության հետ։ Օրինակ ռեժիսորի հանճարեղ տեսարաններն անվանել են Փելեշյանի սիմֆոնիաներ, Փելեշյանի պոլիֆոնիա, Փելեշյանի երաժշտական դրամատուրգիա, Փելեշյանի կինոսիմֆոնիա եւ այլն։ Իհարկե, նա իր ֆիլմերում օգտագործում է պատրաստի երաժշտություն, ինչպես տարվա եղանակներում Վիվալդիի համանուն ստեղծագործությունը, բայց ֆիլմում մեղեդին այնքան միաձուլված է ցուցադրվող նյութին, որ չգիտես, լսում ես, թե տեսնում երաժշտություն։ Իդեպ Փելեշյանն այնքան էլ համաձայն չէր, երբ իր ֆիլմերը համեմատում էին երաժշտության հետ։ Բայց որքան էլ նա համաձայն չլինի, միևնույն է, նրա կինոն ինքնին երաժշտություն է կամ կառուցված է երաժշտական սկզբունքով։ Դա նրա հանճարի այն գաղտնիքներից մեկն է, որը կարող է չգիտակցել անգամ ինքը, մեծ արվեստագետը։ Իսկ թե իրականում որտեղից է ծնունդ առնում նրա կինոյի երաժշտականության անօրինակ հմայքը, ի վերջո երևի գիտի միայն Տեր Աստված։ ՀԱ 1981 թվականի խորհրդային միությունը Ֆրանսիան, Շվեյցարիան եւ Իսպանիան մի համատեղ ֆիլմ են նկարահանում 1943 թվականին Թեհրանում տեղի ունեցած կոնֆերանսին ներկա 3 դաշնակից երկրների ղեկավարների դեմ ծրագրված մահապորսի կանխման մասին։ Իդեպ ֆիլմում հետախույզների մասին պատմող դրվագները իրական են, քանի որ այդ ժամանակ Թեհրանում է եղել եւ անմիջական մասնակցություն է ունեցել խորհրդային ամենալեգենդար հետախույզներից մեկը՝ Գևորգ Վարդանյանը։ Ֆիլմում հնչում է մի գեղեցիկ երգ, քանի որ ֆիլմի սյուժեն ծավալվում է մի մեծ սիրո պատմության շուրջ, երգը կոչվեց «Սիրո մի կյանք», բայց հայտնի է նաև «Հավերժական սեր» անունով։
Մենք Սոնային դեռ հրաժեշտ չենք տալիս եւ հիմա կասեմ թե ինչու։ Այս երեկո մենք ունենք պրեմիերա, նոր երգ։ Իդեպ երգերքոցում պրեմիերաներ չեն լինում, սա բացառիկ է։ Առաջին ալիքի նոր 4 երազանք հեռուստասերիալի պատմության գլխավոր առանցքում են 4 տղաներ։ Հետաքրքիր ու վառ կերպարներ։ 4 երազանք երգը, որի խոսքերի հեղինակը Ավետ Բարսեղյանն է, իսկ երաժշտությունը գրել է Սոնա Ռուբենյանը։ Երազանք մի օր հատվում են ու փաթաթվում են իրար շատ կարոտած Չորս եղանակի աստափում են որ ճանապարհին շատ է կարոտած Մանկության հուշեր վեճեր ու սիրո Ես բարձրանում եմ վեր, քեզ մոտ ցեղնահարկ Ով է ընկեր, ով թշնամի, ով է մի պահ ընկեր, ընկերդ չարժե փակել դռներ Ով է ընկեր, ով թշնամի, կամ անկության քամի հիշում Հուշում է սերը Ընկերության գաղտնիքը մեկն է Սիրո արժեքն է Ուլի արժեքներում Կյանք զարանց այդ էլ միշտ շատ բարդ է Ու անընդհատ է քեզ Փորձության բերում Մանկության հուշեր վեճեր ու սիրո զար Ես բարձրանում եմ վեր քեզ մոտ ցեղնահար Ով է ընկեր, ով թշնամի Ով է մի պահ ընկեր, ընկերդ չարժե փակել Հիշում է, հուշում է սերը Ով է ընկեր, ով թշնամի, կամ անկության քամի Հիշում Հուշում է սերը Չորս երազանք մի օր հատվում են Ու փաթաթվում են Իրար շատ կարոտած Հարսանիկ թիկունքում այսպես էր կոչվում դրամատուրգ Անահիտ Աղասարյանի պիեսը, որը մեծ հաջողությամբ ներկայացվեց Գյումրու թատրոնում։ Երևանից եւ Հայաստանի տարբեր վայրերից բազմաթիվ մարդիկ էին գալիս Գյումրի այս ներկայացումը դիտելու։ Գալիս էին եւ արցունքն աչքերին դուրս գալիս դահլիճից։ Իսկ պատմությունը սա է։ Գյումրեցի ընտանիքի միակ տղայի ամուսնության օրը լուր է հասնում Արցախում պատերազմ սկսվելու մասին։ Առաջնագծի ամբողջ սարսափը փոխանցվում է առանց կրակոցի ու խրամատի որևէ տեսարանի։ Եվ քանի որ ոչ բոլորը հնարավորություն ունեին տեսնելու ներկայացումը, որոշվեց էկրանավորել այն։ Ռեժիսոր Արշալույս Հարությունյանը ստեղծեց էկրանավորված ներկայացման հազվագյուտ ձևաչափով ֆիլմ։ Հարսանիկ թիկունքում ֆիլմում հնչում է Հայկոյի գրած համանուն «Մայր մեղեդին», որն այժմ կլսենք մեր երկերկոց նվագախմբի կատարմամբ՝ Թավջութակ Վահե Դանիելյան։
Ինչպես ասում են, կինոն դիտելու ոչ թե լսելու համար է, բայց ամեն ասացի պետք չի հավատալ։ Մանավանդ սեփական փորձից գիտեմ, ինչ է դառնում դերասանի աշխատանքը վերջում, երբ նկարահանված տեսարանն ուղեկցվում է հենց այն մեղեդիով կամ երգով, որտեղ ասվում է այն, ինչը սովորական բառերով չես ասի։ Կամ եթե ասես էլ, չես հաղորդի այն հույզերը, որոնք փոխանցվում են հանդիսատեսին միայն երաժշտության կախարդական ուժով։ Լավ երաժշտությունը կամ երգը դառնում է ֆիլմի կերպարներից մեկը, և ապրում է նաև ինքնուրույն կյանքում, ինչպես օրինակ Լեբլեբեջիների երգը Կարինե մյուզիկլից։ Ամերիկյան դերասանուհի Օսկարակիր Օդրի Հեբերնը ասել է. Կինոն առանց երաժշտության, ինչպես ինքնաթիռն առանց վառելիքի։ Լավ եղեք և մի թողեք ձեր հոգու թռիչքն առանց վառելիքի։ Այսինքն, հաճախ լսեք լավ երգեր ու լավ մեղեդիներ։
Եթերում երգերքոցներ սիրված կինոերգերով եւ կինո մեղեդիներով կհանդիպենք։